Ես մի քանի հատ հարց ունեմ, դրանք լրություն դալիճում դրանք առավելապես իրավական բնույթի կլինեն, բայց կարծում եմ առնվազն հանրության հետաքրությունը կա դրանց պատասխանը ստանալու վերաբերյալ։ Այս վերջին 3 տարիների ընթացքում ես մի քանի դեպքերով հենց անձամբ իրականացրել եմ լրագրողների օրինական շահերի պաշտպանություն, իրենց օրինական գործունեությանը խոչընդոտելու դեպքերի արդիվ, եւ գործընկերներիցս մեկը ձեզ հարց տվեց այդ մասով, ես ուղղակի կցանկանայի, որ դուք մեկ ճշգրտում կատարեիք։ Ապրիլի 21-ին 2021 թվականի դատախազությունը հայտարարություն տարածեց, որ չնայած հատուկ քնչական ծառայությունը գտնում էր, որ այն հայտնի տեսանյութը, որում երևում էր ձեր գործողությունները եւ արարքը, որն ի դեպ ես բոլոր դեպքերում իրավաբան լինելով չեմ կարող չարգել նաեւ ձեր անմեղության կանխավարկած, հետեւաբար գնահատական չեմ տա, բայց ինքս պատկերացում կազմում եմ ձեր արարքի վերաբերյալ, բայց ամեն դեպքում ՀԿՑ-ն գտնում էր, որ ձեր արարքում ոչ մի վատ բան չկար, այսինքն ինչ արել էիք, ճիշտ էիք արել, լավ էիք արել, սա ՀԿՑ-ի դիրքորոշումն էր, դատախազությունը ի զարմանս ինձ չկիսեց այդ դիրքորոշումը, ապրիլի 21-ին հարուցվեց քրեական գործ, բայց դուք դատավարական կարգավիճակ ունեք թե ոչ, սա ի դեպ նախաքննական գաղտնիք չի, հանրային շահն էլ դրա վերաբերյալ պատասխան ունենալու միանշանակ առկա է։ Քանի որ դուք նաև նշեցիք այս, կարելի ասել, ձեր արարքի վերաբերյալ հանրության կողմից ձեր գնահատմամբ ստացված վստահությունը, որի մասով էլ իհարկե որոշակի վերապահումներ էլ կան, բայց դա դուք փոխկապակցված էիք դիտարկում հարուցված քրեական գործի շրջանակներում ձեր արարքի, թե այլ կոնտեքստում էիք ասում, խնդրում եմ սա էլ պատասխանել, հետո արձագանքելուց այլ հարց էլ կտամ։ Պարոն Վարդավանյան, շնորհակալություն հարցի համար։ Ես ի սկզբանե հարցը բաժանեցի երկու մասի, եւ հենց այդպես էլ տրված էր հարցը՝ քաղաքական եւ իրավական։ Քաղաքական մասով արդեն մեկնաբանեցի եւ ավելացնելու բան չունեմ, իրավական մասով ասացի, որ քանի որ աշխատանքներ են ընթանում, ես ավելորդ եմ համարում եւ կարծում եմ, որ չեմ ցանկանում մեկնաբանել։ Եթե դուք կարիք ունեք, որ այդ իրավական գործընթացի մանրամասները ունենաք, առաջարկում եմ ՀԿՑ-ին դիմել ստանալ։ Իմ մոտ հիմա որևէ փաստաթուղթ կամ շրջանառվող որևէ ինֆորմացիա չկա, որ ես ձեզ տրամադրեմ։ Արձագանք։ Ձեր պատասխանից ի դեպ կարող եմ ենթադրել, որ երևի դուք դատավարական կարգավիճակ չունեք, ու ապրիլի 21-ից հարուցված քրեական գործով դուք փաստորեն կարգավիճակ որևէ չունեք այն պայմաններում, որ օրինակ իմ գործընկեր պրոֆեսոր Չարչյանի դեպքում, երբ տեսանյութ էր հրապարակվում, դրանից մի քանի ժամ անց ոչ միայն կարգավիճակ ուներ, այլ նաև ձերբակալված էր։ Ինչևէ, ես կարծում եմ, դա արդեն ձեր խղճի հարցն է։ Ուզում էի նաև հարցնել, իսկապես դուք Ռուսաստանում գործունեություն ծավալող, իմ կարծիքով առավելապես զրպարտությամբ և անհասկանալի վարքագծով հայտնի Նավալնի դեպքերին շարունակում եք հետևել, թե ոչ, զուտ ելնելով էլի են հարցադրումից, որ հնչեց, այսինքն արդյոք ինքը ձեր հետարկրության տիրույթում շարունակել է մնալ, թե ոչ, որտեղ զարմանալիորեն 17.02.2021 թվականին Եվրոպական դատարանը միջանկյալ միջոց կիրառեց իր խափամամիջոցի վերաբերյալ, որին ի դեպ ծանոթանալով կարող եմ ասել լրիվ անհիմն էր, բոլոր դեպքեր մետարքիր էր, հետևում եք թե ոչ, շնորհակալություն։ Ճիշտն ասած ինձ հետաքրքիր է, թե ինչու եք դուք, լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այդքան շատ հետաքրքրվում մեր գործընկեր պետության նախ լրություն դալիճում անդիմադիր քաղաքական ուժերով, ընդդեղի քաղաքական օրակարգով եւ փորձում բերելով խորհրդարան իշխող ուժի պաշտոնյայի հետ խոսելու ընթացքում ինչ որ հակասություններ փորձում գտնել։ Ես արդեն ասացի, որ մեր ռուս գործընկերների հետ իմ հարաբերությունները միշտ եղել է բարձր մակարդակի վրա եւ կշարունակի լինել բարձր մակարդակի վրա, եւ իմ գործունեությամբ շարունակելու եմ խորացնել հայ-ռուսական գործընկերությունը, ելնելով այն փաստից, որ մենք ռազմավարական գործընկերներ ենք։ Ես որևէ գնահատական չեմ ցանկանում տալ մեր գործընկերոջ ներքաղաքական կյանքին։ Եթե դուք ցանկանում եք, կարող եք ձեր գնահատականները տալ, բայց խնդրում եմ, որպեսզի ձեր
խոսակցական լեքսիկոններով, չփորձեք ազդել եւ սեփ խրել մեր գործընկերության մեջ։ Շնորհակալություն։